Դե ես կպատասխան տվեմ։ Թե դուք ո՞նց եք բանակցային գործընթացը տարել 19-ի տարի, որ հնարավորություն եք տվել Ադրբեջանի գալ սեղանի շուրջ նստել, ձեռը խփել սեղանին եւ անընդունելի եւ անի, անիրատեսական պահանջ ձևակերպել։ Բայց այն ինչի արդյունքա։ Կպատասխան տվեք։ Այն մեկը կար շիշը պատիները խփում, սրանք շաշիվրա ինչ-որ կենտրոնացած են, հա պատասխան դուր։ Էդ ոչ է զանագցություն տալը որ Ադրբեջանն եկելան նստել ասում է անընդունելի եւ անիրատեսական պահանջ է դնում։ Հաջորդ հայտարությունը որ արելա։ Պատգամավոր Սամվել Նիկոյանի հարցին պատասխան՝ այլևս գոնե շատ տևական ժամանակ երբեք մենք չպետք է հույս հայպայենք որ ադրբեջանի ղեկավարությունը թողնելու է իր ուխտադրուժ մտեցումները թողնելու էր ցանկությունը ուժով լուծելու լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը հիմա էլ են ասում են բացի կանխել պատերազմը այսինքն իրենք ասում են որ մենք պետք է գնանք ադրբեջանի անընդունելի եւ անիրատեսական պայմաններ ընդունենք միաթել ասում են հայրենիքի 70%ը Մի հատ էլ ասում են, patriotism-ը ինչի՞ չեք կանգնացել։ Ադրբեջանը առաջին նորից ասել է, patriotism-ը կանգնելու դին ասել է հայ հայկական կողմը թող ASCII-ն ամսաթիվը, որ օրը դուրս է գալու մեր տարածքներից իրան ձևակերպումն է։ Եվ մենք կհամաձայնվենք patriotism-ը կանգնացնել։ Ես էլ այդ մասին այս ամբիոնից ասել եմ սեպտեմբերի 27-ին։ Բայց ինչ են ասում, կողնացնենք, այսինքն իրանք ինչ են ասում, ասում են հայրենիքի 70%-ը տայիկ եւ կողնեսնենք պատերազմը։ Իսկ այս ժամանակ, երբ որ հայրենիքի իրենց ասած 70%-ը կորսված ա ըղել կամ 70%-ը, չէ, 70%-ի ավելի շատ մասը։ Պատերազմը կողննացնել իրանք համարում են դավաճանություն։ Ու իրանք մեզ ասում են, բա չի ստացած ծայներից հետևություն չի կանո՞ւ։ Մենք մեզ ստացած ծայներից հետևություն անում ենք։ Նախ շատ դիպուկ նշվեց երեկ՝ մի բանա ընտրությունները դեկտեմբերին, երբ որ մարդիկ բոլորը վերադառնում են նոր տարի անելու համար, ուրիշ բանա ընտրությունները հունիսին։ Այդ 90.000-ը, որ ասում են, այդ 90.000 մարտու Իննասնտոկոսը մեր ընտրողներն են։ Այդուք է եղել եք Մարտունի քաղաքում տեղի ունեցած մեր նախընտրական հանդիպմանը։ Որը կներեք Երևանի հարաբերության հրապարակի չափ մարտ էր հավաքվել, եւ ես նույնիսկ այդ հարավակին բանը, այնքան անսպասելի էր, որ նույնիսկ չկարեցան նորմալ ելույթ ունենան, որովհետեւ Անքան էմոցիոնալ է, որ ես իսկականից, եթե, նայեք, մի 5 րոպե ամբյոնին կանգնեցի, որ բաներ ասցի, հետո բանալին քերացանք։ Եթե այդ հունիսին չլներ, այդ այդ 90000 մարտու արնվազը 10%-ըլի այդտեղ ներկա էր լինելու։ Բայց դուք ձեզ ստացած ձայներից հետո ոչինչ չեք անում։ Բայց դուք ձեզ հարց չեք տալիս, ես ոնց այնտեղ որ ուշադրություն դարձեցի, ոչ մեկ չհասեց։ Ընտրությունները կեղծվել են։ Ո՞չ մեկ չհասեց։ Ասին ժողովուրդը տեղյակ չի ժողովուրդը, բայց ի՞նչ է քվիճակում համանդրական դատա անում։ Բաներ կանում, դերասանություն է կանում։ Մեկը չհասեց, ես սпасում եմ էլի, դե մեկ կաս ընտրությունները կեղծված են։ Գիտեք ինչ անդիմե սամաադրական դատան, որ եթե 2018 19 18 թվականին ասել եմ առաջին անգամ խորթանական ընտրությունները չեն վիճարկվել արդյունքները, նայել են ասել են դিমենք, որ հանկարծ չասի չեն վիճարկվել արդյունքները։ Հետո խոսում է բանի մասի։ ասում են երեխայի նման ասում է հարվածը ստանում են պան Տոկի հետ համատություն։ Դուք ձեր արած ստացած ծայներից, մհա դելը են ինենց էլ խոսում է։ Չեն են ֆիքսում է որ իրանք ստեղծեն, իրանք չեն անց échորտարան։ Այն սովետի ժամանակ կներեք էլի, ես որոշել եմ որ ինենց այսօր սովետի ժամանակ հասկացություն կար արեվտրի կետերում դավեսկա։ Դավեսկա։ Այդ գնից դուրս որ մի բան էլ տալիս է ին սովետում կար ապրանքներ որ դեֆիցիտ էր, կային ապրանքներ որ չեն վաճառվում։ Բա դեր ստացած այներից դուք հետևություն չեք կարել։ Ինչքան եք փող ծախսել։ Բա ես մեր իշխանության մասին ինչ ասես, ասել եք։ Ինչ ասես։ Այդ հիմա կանանց պաշտպանության շարժումը աշխսել։ Էս խմակության Եվ ոչ մի խմբակցության, անտամ, կանանց ասեին, ինչ ասես ասել են, ինչ ասես ամենավերջին բարերը։ Ամենավերջին բարերը։ Հետո եկեն ասում են, բա կանանց բան չեք ապաշտանու։ Ասման նոեմբերի 9-ի հայտարարությունից ոչ մեկ տեղիak չի լինի։ Էլի նույն բաներն են կրկնում։ Նոեմբերի 9-ի հայտարարությունից շատերն են տեղյակ, այո, շատերը տեղյակ չեն եղել, եւ շատերն են տեղյակ եղել։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել որ ես այո, այդ օրը կայացրել եմ որոշում եւ իմ ձրային վերցել պատասխանատվությունը։ Եվ ինձ համար ամենամեծ շոկը նախնտրական քարոզարշավի ժամանակ Աներ Երբ որ մարտիկ հիմնականում կանայքի իհարկե Քարոզարշավի ժամանակ մտնում էին ինձ եւս շնորհակալություն էին հայտնում, որ ես այդ thought-ը ստորագրել եմ։ Ես հասկանում եմ այդ thought-ը ինչա։ Այո, եւ գործընկերներ կան, որ ներկայ Աս, ասել եմ ես չեմ հարցնում ոչ մեկից կարծիքը, ես այս որոշումը կայացնում եմ եւ ին վրաին վերցնում այդ որոշման ամբողջ պատասխանատվությունը։ Ո՞վ է գալիս ապահեր, որ եվ պետքա կայացնել որոշում։ Եվ պետք է կայացնել միանձնյա որոշում։ Այդ թվում ուրիշներին այդ որոշման պատասխանատվությունից պաշտպանելու համար։ Ես ինձ վրա եմ վերցրել ամբողջ պատասխանատվությունը եւ վերցնում եմ։ Հաջորդը, ելի ասում են հոկտեմբերի 9-ին զինադատարի հնարավորություն եւ այլն։ Էլի ասում է ոչ մեկ, հա։ Ահա ներողություն հոկտեմբերի 19-ին, ասում եմ ոչ մեկ տեղակ չի եղել։ Ետորը, Այդ օր ազգային անվտանգության խորհրդի նիստա տեղի ունեցել է։ Այդ օրը այդ ཐվում իրենց այստեղ նստած մարդիկ ներկային ներ, եղա, ես իրանց հրավիրել եմ, ասել եմ, այս ժամանակ եմ, ասել եմ, ես էսպիսի որոշում եմ կայացրել։ Ես չեմ հրավիրել ձեզ, որպեսզի դուք ինձ հետ կիսեք պատասխանատվությունը։ Ես ձեզ հրավիրել եմ, որպեսզի դուք տեղյակ լինեք։ Տեղյակ լինեք, որ ես այդպիսի որոշում եմ կայացրել։ Ո՞նցի կայացել դա ինչու էլի ին, նույն պատճառով որովհետև այն եղած պայմաններին ավելա ավելա